Արդեն մեր տաղավարում է Արմեն Չիպուխչյանը, հարգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ Արմեն։ Եվ նախ եւ առաջ անդրադառնանք փաստին, որ այդպես էլ չեն կարողանում դեռ հաստատել օրենքում փոփոխությունը զինծառայության մասին օրենքում եւ այս իմաստով խորհրդակցություններ են տեղի ունենում, համենայն դեպս չեն կարողանում համոզել, որ առաջ падգամավորի առաջարկած փոփոխությունները լավ բանի բերելու են իրականում, որովհետեւ բոլորը մտահոգված են, որ հակառակն է տեղի ունենալու։ Դե ըստ էության ԿՊ-ականները այսօր արդեն ասում են, որ իրենք էլ ունեն հակասություններ այդ օրենքի հետ կապված։ Իհարկե ես չեմ կարծում, որ ԿՊ-ականները այդքան ինքնուրույնություն ունեն, որ հակասություններ ունեն, պարզապես աղմուկը մեծ բարձրացավ եւ բնականաբար եթե քաղաքական ղեկավարությունը որոշեր, որ այդ օրենքը խնդրեմ չկա, ձեն չկա, եկեք անցկացնենք, կլներ, բայց քանի որ տեսեք, այսօր նոր արթնացել է մեր մարդու իրավունքների պաշտպանը, երբ որ արդեն Transparency International, Amnesty International-ը եւ իրավապաշտպան միջազգային կառույցները արդեն ասում են հանեք այդ օրենքը ընդհանրապես, դա հակասահմանադրական է եւ այսօր նաեւ մարդու իրավունքների պաշտպանը ասեց։ Այսինքն խոսքը գումար կվճարի որոշակի չափեր են, մենք էլ տեղեկացանք։ Այո, գումարով բանակից ազատվելու մասին է եւ հետաքրքրականն է, որ երբ որ միջազգային կառույցները ասում են հանեք այդ օրենքը հակասահմանադրական, իսկ ես առաջին օրվանից ասում էի դա խնդիր է առաջացնելու, դուք Եվրոպա գնացողները չեք հասկանում, որ դա խնդիր է առաջացնելու։ Փողով դու գնում ես Եվրոպա եւ փողով մարդուն բանակից ազատում ես, կամ սարքում ես պրոֆեսիոնալ բանակ չես կանչում, կամ եւ այլն, հա։ Ու այստեղ ուրեմն բազմաթիվ բաներ կա, կամ ասենք ինչ որ լոնդոնչի փինաչիների, ասենք մոսկվաբացկիների գցում են իբր ռազմա, ինչ որ մարդկանց էս վերցրել են, ինչ որ միտեղից էս հանել են, դրել են, ասել են ինտերնետով երկու բան կարդա, ռազմական էքսպերտ ես, Ամերիկայում աղքատներն են ծառայում բանակում։ Ոնց որ գիտեք, ինչ որ կայծ խփի ուղեղում մտած, ասենք տղա ջան, դու ինչ գիտես Ամերիկայում։ Ամերիկայում մեծը հարուստներ մեր պատիվ է, West Point-ում սովորում են հարուստների երեխաները եւ ծառայում են հետո հարստանալու հնարավորություն։ Չէ, նախ սոցիալական մեծ բան է, բայց Ամերիկայում մարդիկ սիրով են գնում։ Դուք գիտեք, թեստ են հանձնում։ Դու չես կարող ուղղակի գնալ ասել բարև ձեզ, ես ում բանակում ծառայեմ, այդպիսի բան չկա։ Դու հարուստ, աղքատ էական չի, դուք պետք է նորմատիվ հանձնես ամերիկյան բանակ ընդունվելու համար։ Էլ չեմ ասում այնտեղ զորքեր կա, որտեղ դաժան է, հատուկ ծառայությունները եւ այլն։ Ասենք ամեն ինչ արեցին, որ արդարացնեն, բայց սա կատաստրոֆա է։ Եվ հիմա ես ում զգուշացնեմ։ Հիմա այն ունեն ազգային ժողովում պաշտպանության հանձնաժողովում զբաղվող մեկը ասում է, ես առաջարկեցի ոչ թե մի ամսով մտահոգությունն է, մի ամսով փողով ազատեք, այլ 4 ամիս թող գոնե փողը տան 4 ամիս ծառայեն։ Ես բացատրում եմ, ասում պրոբլեմա սա, մարդիկ ասում են հանեք ռադարեք, այդ օրենքը հակասահմանադրական, դեռ հակա եվրոպական, հակա մարդկային, հակա հումանիտար, հակա էսթետիկ, հակա սանիտարական, ասում ենք հանեք ռադարեք, Սփյուռքի վրա հերիքա փող աշխատեք։ Հələ այդ ամենակարևոր խնդրեմը ես Սփյուռքի անունից էլ խոսեմ, էլի։ Հերիքա Սփյուռքի երեխեքին իրենց հայրենիքը տեսնելու համար վաճառեք իրենց հայրենիքը, ուրեմն իրանց վրա։ Ուրեմն եթե այս օրենքը անցնի, ես չեմ դադարելու եւ կոչ եմ անելու բոլորին սփյուռքահայերին բոյկոտել Հայաստան գնալուց սկսած, մինչև իրենց երեխաներին տաները Հայաստան։ Ուրեմն թող իրենց 15 միլիոն դրամը, այսինքն այնքան կորուստ պիտի ունենան, որ հասկանան, որ այդ 15 միլիոն դրամը, որ ուզում են Սփյուռքից քերեն, դա շատ վատ բան է, չի կարելի։ Այդ երեխան, որ ստեղ մի տարեկանից, 2 տարեկանից ապրել է, արդեն կապ չունի այդ միջավայրի հետ։ Ինքը ամերիկացի երեխա է ըստ էության։ Տանում եք ինչ, ասում եք, ուզում ես հայրենիքդ տեսնես, կվճարես, չէ, կբռնենք, կտանենք բանը, չհասկացա։ Հրաժարվի քաղաքացիությունից սրա մասին է։ Ուրեմն հետեւյալն է հարցը։ Ի սկզբանե ես գիտեի, որ այսպես է լինելու։ Ես գուշախախր չեն լսում, որ սկզբից լսեին։ Բայց այն որ միանգամից չգնաց ազգային ժողով ու սկսեցին քննարկումներ, չի նշանակում, որ նաև Սերժ Սարգսյանի օրոքել նույն բանը տեղի անցել։ Ոչ մի բան չի տարբերվում։ Ինչ էին անում։ Գցում են մի հատ օրենք, Պապիկյանն էլ ախորժակը բացվել է, ասում 20 24 միլիոն սարքեք։ Դրա մասին չի խոսքը, միլիոնների մասին չի խոսքը, բարոյականության մասին է խոսքը։ Դե հա, հենց այդ հիմա եւ գումարած ասում են, չփորձեք հիմա անել պատտել, այդ խնդրահարույց մասերը հանեք կամ ինչ որ ուրիշ ձև սարքեք։ Ու Սփյուռքի վրա թողեք 15 միլիոն, ես եմ ասում։ Չփորձեք այդպես պատտեք, Սփյուռքի վրա նալոգը թողեք։ Այդ հարկը Սփյուռքի վրա թողեք, չփորձեք հանկարծ այդպիսի բան անեք։ Ուրեմն այդ օրենքը պետք է ջնջվի ընդհանրապես եւ օրենքի հեղինակինը պետք է ասել տղա ջան, մինչեւ այս ազգային ժողովի վերջը դու ընդհանրապես էլ ոչ մի օրենք չես նախաձեռնում։ Ընդհանրապես երբևիցե դու ոչ մի օրենք չես նախաձեռնում։ Այդ չի կարելի սենց։ Ասենք պատերազմի շեմին կանգնած երկրում մարդկանց փողով աղքատների բանակ են սարքում, չեմ հասկանում։ Եվ դրա համար այսօր լավա գոնե այդքանից հետո մարդու իրավունքների պաշտպանին երևի ասեցին, դե մենք ձևանում ենք որպես ժողովրդավարական երկիր, մի հատ միջազգային կառույցները քննադատել են, մի հատ վերկաց դուլ քննադատի։ Լավա այսօր արթնացավ Անահիտ Մանասյանը, քանի օրա խոսում ենք։
Չի կարելի սա ու էսա բարոյալ լքումը եւ Հայաստան-Սփյուռք հարաբերություններում եւ Հայաստանի բանակում։ Ուրեմն ոչնչացնում եք այդ օրենքը ոչ մեկ չտեսնի։ Իսկ եթե այդ օրենքը անցնի, ուրեմն համապատասխան վերաբերմունք էլ ես կոչ եմ անելու Սփյուռքին եւ բոլոր սփյուռքահայերին համապատասխան այնքան փող պետք է կորցնեն, որ փոշմանեն, որ այդ օրենքը գրել են ընդհանրապես։ Համահայկական հիմնադրամից սկսած կոպեկ պիտի չփոխանցվի։ Ուրիշները բողոքում են, որ համահայկական հիմնադրամը փակում են, հիմա մենք բողոքում ենք, որ համահայկական հիմնադրամի փոխտան չկան, կարծիքները տարբեր են, հարգելի հեռուստադիտողներ, բայց անշուշտ չէ, թող հանեն, պրոբլեմ չկա։ Հաստատ խնդիր է, ուղղակի հստակ այսպես ասել, որ վերջ անցկացրեցին օրենքը, Չէ, ոչ մեկ չի ասում։ Չէ, մենք ասում ենք հանեք օրենքը, մի անցկացրեք։ Մի անցկա, հիմա ինքը քննարկման փուլում է, ոչ մեկ չի ասում անցկացրեցին օրենքը։ Տեղի կասնենք, եթե այդպիսի թյուրիմացություններ կան, այո, եթե այդպիսի թյուրիմացություններ կան, մենք տեղի կասնենք, որ օրենքը դեռ քննարկման փուլում է, անգամ չի քվեարկվել։ Չի քվեարկվել, չէ՞, ընդհանրապես առաջին ընթերցման պետք չի գրել, չէ։ Առաջին ընթերցման պետք չի քննարկվել, այսօր է կանչել էին Սուրեն Պապիկյանին, որ խնդրահարույց մասերը հանձնաժողովում, այո, հանձնաժողով պիտի դեռ դրական, թե տվել է դրական, հանձնաժողովն չի տվել, այո։ Էդ է, տեղի կասնենք, որ իմանաք, չէ, խոսքը դրա մասին է, որ չդնեք քվեարկության այս օրենքը անգամ։ Իսկ մենք հիմա գնանք գովազդային դադարի։ Սերիալ ես փնտրում, տանդեմ սերիայի նոր էպիզոդն ես ման գալիս։ Դու դեռ փնտրում ես, մինչդեռ վիդեոն տապալվեց, գովազդը բացվեց, քեզանից գումար շորթեցին, իսկ դու դեռ հույսում ես։ Մինչ դու փնտրում ես հարթակներ առանց վիրուսների, անվերջ սպասում ես, նյարդայնանում ես, իրենք արդեն սերիա 13-ի վերջն են։ Arflix պլատֆորմում մի փնտրիր, ուղակի դիտիր։ Դասամիջոց, տանդեմ, սոս ինձ, ընդամենը մի կյանք, կայսրության թևերը, շատ շուտով արդեն Vendetta, բաժանորդագրվիր հիմա եւ բացահայտիր սերիաների թեժ զարգացումները առանց սահմանափակումների։ Շաբաթական նոր սերիաները սպասում են քեզ անմիջապես Arflix-ում։ Մի կորի ֆեյքերում, մի փնտրի պատճեններ։ Բարի գալուստ Arflix։ Դիտիր իրականը, պարզ որակով հասանելի։ Ոչ մի անհասկանալի կայք, ոչ մի վիրուս, ոչ մի վտանգավոր գովազդ։ Միայն զվարճանք, երբ դու ես ընտրում ինչ եւ երբ դիտել։ Arflix-ը դա այն հարթակն է, որտեղ ճիշտ ժամանցը հանդիպում է հայկական ինքնատիպության հետ։ Միացիր այսօր, աջակցիր քո մշակույթին, ընտրիր միայն լավագույնը։ Բաժանորդագրվիր հիմա 3w.arflix.com։ Մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը եւ այժմ էլ պիտի անդրադառնանք հյուպատոսություններ հիմնել չհիմնելու հարցին։ Ռուսաստանը փորձում է արդեն ամիսներ շարունակ, եթե չասենք 1 տարուց ավելի հյուպատոսություն ունենալ Կապանում։ Չի ստացվում։ Մարիա Զախարովան այսօր ասել է, որ այդ հարցը ուղղեք Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանում էլ արտգործնախարարության խոսնակը հայտարարեց, որ երբ որ քայլ առաջ դեպի լինի, մենք կտեղեկացնենք, միան հանգստացեք։ Իսկ Ֆրանսիայի հետ կապված էլ պարոն Չիբուխչյանը մտահոգություն ունի, որ ոչ թե հյուպատոսություն, այլ բացվում է պատվո հյուպատոսություն։ Այո, այստեղ շատ կարևոր հարց է, բանակցությունները 3 տարի են տևում։ 22 թվականից Ֆրանսիայի հետ բանակցվում է Սյունիքում, որը Ֆրանսիա, իդեպ ասեմ, Ֆրանսիայի արտգործնախարար բարոն գնալու ճանապարհին ֆրանսերեն ուղերձը հղում։ Ֆրանսերեն, կարծես մեքենայի մեջից այսպես վիդեո է թողարկում, որտեղ շեշտում է Հայաստանի իրենց համար կարևորագույն նշանակությունը։ Իդեպ հետաքրքրական մի նորություն, Եվրամիությունն է հրապարակել Սևծովի ավազանի հետ կապված իր ստրատեգիական նպատակներն ու այն երկրները, որոնց վրա հույս է դնում, եւ այդ մասին պետք է անպայման խոսել, որ Հայաստանը դեռևս այնտեղ երկրներ է թվարկում, Հայաստանը դեռևս Ադրբեջանից առաջադրվել, այնտեղ այբանական կարգով չի, ըստ կարևորության։ Ուրեմն Ուկրաինա, Մոլդովա, ուրեմն Վրաստան, Թուրքիա, Հայաստան, նոր Ադրբեջան, հա? Այսինքն դե Սևծովյան ավազանի ըստ էության մոտ կանգնած երկրների կարևորությամբ էլ, այսինքն որքանով ըստ աշխարհագրության կարևորության է նշված։ Եվ այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ այսինքն վերադառնալով բարոյին եւ բարոն նույն բանը ասում է, որ Հայաստանը Ֆրանսիայի համար այդ նույն լոգիստիկայի ենթակառուցվածքների, այսինքն դարպաս լինելու Եվրամիության համար կարևորագույն նշանակություն ունի։ Եվ ակնարկում է, եւ ոչ թե ակնարկում է, պարզ ասում է, որ Հայաստանը, տեսեք, հետարքիր ուղերձ է, իրենք Հայաստանի կուրսը պետք է լինի դեպի արևմուտք։ Եվ ասում է, որ դա վճռական
Եվ ճակատագրական որոշում պետք է լինի Հայաստանի մեր, կլինի Հայաստանի համար, հա։ Այսինքն սենց հետարքիր ուղերձ, որ եւ հիմա հրապարակվում է նաեւ Եվրամիության այդ բանը, որտեղ Հայաստանի դերակատարությունն է կարևորվում։ Սա շատ կարևոր բան է։ Եվ հիմա այս պարագայում գալիս է բարոն, եւ հետարքրքրական ինչի է բարոն հրապարակում այս ամեն ինչը գնալուց առաջ։ Ես ենթադրում եմ, որ կրկին հարգելի ուրեմն Ֆրանսիայի արտգործնախարարը ռեգիոնալիստներին հիշեցրել է, թե որն իդեպ Ամերիկայի ուրեմն պետդեպի Եվրոպայի Եվրասիայի հարցով կարևոր պաշտոնյա Հայաստանում, որը շատ պարզ գրել է, որ Հայաստանի համար, Հայաստանի ժողովրդի համար կլինի ուրեմն բարեկեցության, այո, երկրորդ բաժա չէ, հիմա Հայաստանի հարաբերությունը Ամերիկայի ժողովրդի ֆինանսապես ոչ մի բան չէ։ Ակնարկումը ինչքան կարևոր է Ամերիկայի հետ հարաբերությունները։ Պարզ բացատրում են, այս ինչ եք անում, եւ այս իրավիճակում ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ երբ որ գնաց բարոն, մենք խոսեց Գորիսում հյուպատոսության մասին, կարևորեց դա եւ գնումը եւ պարզվում է դա պատվո հյուպատոսությունն է, որի պատվո հյուպատոսությունը ամենաթեթև բանն է։ Դու գիտեք չէ՞ պատվո հյուպատոսությունը ուրեմն կարա իրենց ինչ-որ երկքաղաքացի ունեցող մեկը լինի կամ ուրեմն անգամ եթե հիշողությունս չի դա անգամ ֆրանկոֆոնիայի գրասենյակի այո անգամ գիտեք չէ հայ ինքը հա ուրեմն ազգության ոչ միայն հայ է չեմ բացառվում că Սյունիքում ապրում այդ չգիտեմ այդքան մանրամասներ այո այսինքն հենց այդ եմ ասում այսինքն պարտադիր չի ունենա Ֆրանսիայի քաղաքացի լինի նա չունի ծառայողական մեքենա գիտեք չէ այո եւ ֆրանսիացի սա ամենացածր մակարդակն է, որը ոչ մի բանի մասին է ցավոք սրտի։ Մշակութային հարցեր է լուծում, որը ինքը ֆրանկոֆոնիայի գրասենյակի ղեկավար լինելով ավելի կարևոր հարցեր է լուծում։ Այսինքն, այսքան աղմուկ աղաղակից հետո գալիս է Լավրովը, գալիս է բարոն եւ մերոնք հետ են կանգնում, այսինքն այդ հյուպատոսերը, ընդ որում ուրեմն հետաքրքիր բանը մամուլը մի հետաքրքիր նյուանս է նկատել, եթե չեմ սխալվում հյուպատոսական գործակալության մասին էր խոսք։ Այսինքն գլխավոր հյուպատոսությունը ամենաբարձրն է։ Դա համարյա դեսպանատան, այսպես մի բան է, որը ունի Իրանը իդեպ Սյունիքում։ Ռուսներն են ուզում գլխավոր հյուպատոսություն բացել։ Հետո գալիս է հյուպատոսական գործակալություն, եթե չեմ սխալվում, մամուլը դա հիշեցրեց, որ բարոն ակնարկել է հյուպատոսության գործակալության մասին, որը ստիլ բանից էլի կարգավիճակով բարձր է պատվի եւ գնում է պարզվում է պատվի հյուպատոսություն։ Ես ունեմ շատ մեծ մտահոգություններ, շատ ծայրահեղ մեծ մտահոգություններ, որ սա կամ Լավրովի ճնշման արդյունքում է եղել, կամ ավելի դրական սցենարը, չենց էլի մեզ համար բացասական է, որ մենք միջև հիմա դրանով ենք առաջնորդվում, որ վախեցել են ռուսներին, տեսնենք, ես չեմ բանանում, բայց չեմ բացառում, որ հիմա ռուսներին գլխավոր հյուպատոսություն տամ, բայց հուսանք գոնե ռուսներին չեն տա, այսինքն այնքան են վախեցել, բարոյին ասել են եկեք հիմա մի հատ պատվե հյուպատոսություն հիմնենք, որ հիմա ձեզ տանք, ռուսները կջղայնանան, այսինքն գոնե այս տրամաբանության մեջ կարող է մտածած լինեն, որովհետև երրորդ տարբերակ ես այստեղ անկեղծ ես ինքս չեմ տեսնում։ Եվ մի հետաքրքիր նյուանս էլ ավարտելով մեր թողարկումը, վաղ ես լայվ կտամ, այնտեղ այլ թեմաներից եմ խոսել, այսինքն որոշ հայտարարությունների վտանգավորության մասին, Ադրբեջանի ծրագրերի մասին եւ ինչպես կարող է Ադրբեջանը օգտվել իրավիճակից, բայց կարճ մի բան ասեմ։ Հետաքրքիր մի բան մտածելու, խորելու համար։ Ամերիկայի պետդեպի ուրեմն Ռուբիոյի Եվրոպայի Եվրասիայի հարցերի գծով տեղակալն է եկել, չէ՞, եթե չեմ սխալվում։ Այո։ Եվ նա մի հետաքրքիր եւ երբ որ հրապարակվել է պրես ռելիզները, Հայաստանի պրես ռելիզում Հայաստանի արտգործնախարարության գրված է ստրատեգիական ռազմավարական գործընկերության շուտ հարաբերությունների շուրջ են խոսել, չնայած այնտեղ խաղաղության գործընթացի եւ այլն, ամերիկյան կողմի հրապարակած դեսպանատան պրես ռելիզում ստրատեգիական բառը այլևս բացակայում է։ Եկեք մենք բոլորին խորելու, այսինքն weekend-ին խորելու առիթ տալով մենք էլ գնանք։ Ես էլ անպայման կկարդամ ամերիկյան դեսպանատան հայտարարությունը։ Կարդացեք անպայման, այ հետաքրքիր է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Արմեն Չիբուխչյանը վաղը հանդես կգա YouTube-յան լայվով, ինչպես ասած, իսկ մենք ձեզ հետ նորից ուղղակի շփում ենք ունենալու վաղը ուրբաթ է։ Հիմա ցտեսություն։ Հաջողություն։